Ցողանում եմ ձեզ, իրոքի մասնակիցներ, ուսուցիչներ, դասախոսներ։ Դուք Edu Armenia-ի քրթական նախագծի համահայկական աշխատաժողովում եք գտնվում։ Մենք շատ ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ։ Այսօր մեր խոսնակ Նեմարի Խաչատուրը, Մարի Խաչատուրը քրթության բնագավառի փորձագետ է, ով երկար տարիներ աշխատել է զանազան քրթական կառույցներում, մաստակցել է ու անցկացրել վերապատրաստումներ քրթության բնագավառի տարբեր շահառումների համար։ Նա նաև գրող եւ հրապարակախոս է։ Ուրեմն թեման, որ այսօր մեր խոսնակը ներկայացնելու է, 21-րդ դարի հմտություններ, ինչպես ինտեգրալ հմտությունները։ Դ, Դասախոսության ընթացքում հասկանալով, թե ինչպես ճանաչանան 21-րդ դարի հմտություներին, ինչպես գրկարարության process-ին հետևել, հմտություններ ձերկբերել եւ այլն, եւ ժամանակի կորցնելու համար, մենք ցիրով խոսքս կփոխանցեմ մեր խոսնակիին, որը քի արդեն սկսենք զեկույցը։ Բարե դե բոլորին։ Շնորհակալություն։ Բարե ողջույն ժողովուրդ հայ իրելի հայրենակիցներ։ Ես շատ շնորհակալ եմ ձեր ներկայության համար եւ շնորհակալ եմ, որ որոշել եք հաջորդ մեկ ժամը անցկացնել ինձ հետ։ Հուսով եմ, որ այն կլինի հաճելի, օգտակար եւ արժանաավետ բոլորի համար։ Ամ նախ ուզում եմ շնորհակալությունս հայտնել նաեւ մեր Edgeu Armenia-ի կազմակերպող խմբին։ Ամ ես հնարավորություն եմ ունեցել նրանց հետ աշխատել ու արդեն 1 տարուց ավել եւ կարծում եմ սխալված չեմ լինի որ մեր փորձագետների խմբի կոգմիտ ասել որ շատ մեծ տպավորության շատ մեծ տպավորված ենք Edjo Armenia-ի կազմակերպողների երանդուն եւ նվիրված աշխատանքից ենքան որ անհնար է ան տարբեր մնալ ուղակի եւ շատ-շատ հպարտ եմ որ մասն եմ կազմում այս գեղեցիկ թիմի աշխատանքին ես ունзейնայ եւ խոնարվել մեր զոհված հերոսների հիշատակին Ամ դժնասած ուզում եմ խոստովանել որ ներքին դող եմ զգում հիմա այսօր այս դեր գտնվելու համար գույքի տարբերությունը այն է 1 հեկտարի առաջվա համեմատ որ մեծ փորձությունների միջով ենք անցել եւ այսօր ձեզ եմ մի անում շատ մեծ պատասխանատվության զգացումով մեր ողջ հայ ժողովրդի եւ մեր զոհված տղաների արճի որը ում Ինչ կարող ենք անել, որ արժանի դառնանք նրանց հիշատակ, հիշատակի հիշատակի գրող լինելու։ Ես պարզապես կարծում եմ, որ ամեն մեկս պիտի անենք այն ամենը, ինչ որ հնարավոր է մեր հնարավորության սահմաններում եւ ավելի։ Ուրեմն շատ շնորհակալ եմ այստեղ լինելու համար եւ հուսով եմ, կկարողանանք օգտակար ժամ ունենալ հաջորդ մեկ ժամը։ Ես գութեսահիկներից հիմա շերանեմ ուրեմն 21-րդ դարի հմտությունները անուշը արդեն ներկայացրեց ինչու ինչի մասին որ խոսելու ենք մեր այսօրվա նպատակներն են ցանոթանալ 21-րդ դարի հմտություններին եւ ցանոթանալ գրքարարության պրոցեսին որպես հմտությունների ինտեգրման միջոց ես նույն բաները անցյալ տարի մի փոքր քիթվել եմ ձեր հետ նրանք ովքեր նախորդ մասնակցել են անցյալ տարի մայդ թույլ եմ ասել որ այս տարի մի քիչ ավելի խոր է ցուսումնաս իրենք հմտությունները եւ դրանց ինտեգրման ձևերը իսկս բան է մարդկությունը հաջող առերեսվել է գլոբալ խնդրի շարք գլոբալ խնդիրների հետ ինչպես նպատերազմը համաճարակը ճկավորությունը եւ վերջին վերջերս դել ավելի շատ ուշադրություն է դարձվում հաշմանդամությունը եւ բազմազանությունը և կրթությունը իր առջև խնդիր է դրել նման խնդիրները համամարտկային խնդիրները լուծելու բայց Պատմության ընթացքում քաղաքակրթությունը որքան էլ առաջադիմել է կարծես վեր շատ աշխատանելու բան ունենք մենք այս ուղությամ։ Ուզում եմ նաև ասել, որ բաներ կան, որոնք մենք պետք է դիտարկենք ապագայի մասին, օրինակ մենք չգիտենք ինչպիսին կլինի աշխարհը, որը կգերտի 21-րդ դարի սերունդը ինչպես է աշխարուն պիտի ապրեն ապակայում երեխաները։ Մեր ցերունդը յուրովի են կանգալում աշխարհը, գուցե ինչ որ մենք որոշում ենք կամ ուզում ենք, որ պետք է լինի նրանց համար, նրանք այդպես չեն անցալում եւ այդպես չեն ուզում անել։ Ամ նաեւ անցյալում կարևորվում էր հանրությանը նմանվելն ու հանրության պահանջին ենթարկվելը, իսկ այսօր ավելի կարևորվում է նորարարությունն ու համագործակցությունը։ Ուրեմն այս պայմաններում ինչ կարող ենք անել մենք, որպեսզի մեր զավակները կարողանան ապրել ապագայում արդյունավետ կյանքով եւ կարողանան դիմակայել իրենց արჩեվ ծառացած խնդիրները։ Ուրեմն մեր խնդիրն է այսօր հասկանալ, թե ինչ պետք է ծովորեցնենք, ինչ ծովորեցնել մեր երեխաներին ապագայի համար։ 21-րդ դարի հmտությունների մասին արևմտքում Ամերիկայում սկսեցին խոսել դեռ 20-րդ դարում։ 20 տարի առաջ, երբ մեր քրթական համակարգերում խոսակցությունները սկսվեց, առաջադրվեցին 4 հիմնական հmտություններ, որոնք մասնակիցները գտնում են, որ անհրաժեշտ է 21-րդ դարում ապրելու, աշխատելու եւ դիմակայելու համար։ 4 հմտությունները անգլերենով ասում ենք four skills, որովհետև բոլորն էլ սկսվում են C-ով. Um, critical thinking, creativity, um collaboration, ցանկ 4-ն են, ուրեմն անալիտիկ մտածողություն, ստեղծարարություն, համագործակցություն եւ հաղորդակցություն։ Ես ինքս ավելացրել եմ հոզական հասունությունը, որովհետև um, վերջին տարիներին մանավան չատե խոսում սրա մասին եւ պահանջ է զգացվում է ፓստորեն եւ կարծում եմ կհամաձայնենք ինք որ հասարակության մեջ առաջացած բոլոր խնդիրները զուտաբար բարդվում են կրթության համակարգի վրա ուրեմն նաեւ մեր պարտականությունն է որպես մանկավարժներ հոգալ երեխաների հոզական հասնելության մասին ուրեմն ավելացնենք նաեւ այդ հինգերորդ կետը նման պայմաններում որ ունենք շատ անորոշություններ եւ աշխա, ա, ապրում ենք մի բազմազան աշխարհում եւ չգիտենք թե ապագան ինչ է իրենից ներկայացնում մենք կանգնած ենք խնդրի առաջ ինչ պետք է զովորեցնենք մեր երեխաներին արդյոք պետք է որ նրանք նրանք զովորեցնենք մտածել ինչ մտածել թե ինչպես մտածել ուրեմն հմտությունները որոնք որոնց մասին մենք խոսում ենք մատնանշում են ինչպես մտածելը։ Ուրեմն մենք ուզում ենք ծովորեցնել ինչպես մտածեն իրենց խնդիրները եւ ապագան, ապագայի մասին։ Ամ Անտոնիո դե Նիկոլասը ըստրան կոչվում է մտքի ծովորություններ։ Ըս նրա մարթ ու ուղեղում զարգանում եւ ամրապնվում են այն մտավոր կարողությունները, որոնք ավելի հաջախ են օգտագործվում։ Դրան մենք եթե, եթե ուզում ենք, որ մեր երիտասարդները կարողանան մտածել եւ կարողանան խնդիրներ լուծել, մենք պետք է նրանց սովորացնենք, ինչպես մտածել եւ ուզում ենք, որ դրանք լին, լինեն շարունակական եւ կրկնվեն երիտասարդերը հաճախ առเรեսվեն դրանց հետ եւ դալին մի համակտիկ ուսուցում։ Այսպեսով մենք կդարձնենք այդ մտածողության հմտությունները սովորություն, մտքի սովորություններ մեր աշակերտների համար Բենջամին Բլումը առաջարկում է մտածողության տարբեր աստիճանները Բրգադև մոդելով։ Այս բուրգը պարզապես նշան է դրա համար, սիմվոլ։ Աստիճանները, որոնց մասին Բլումը խոսում է, 4 են, եւ սա կոչվում է ղարքաբանություն, Բլումի ղարքաբանություն, բուրգի առաջին աստիճանը ամենաներքևինն է, ամենատարածվածն է եւ ամենահեշտ հաճախ օգտագործվողը։ Ուրեմն այս ա, այս մտածողությունը այս առաջին աստիճանի վրա հիմնված է հիշողության կամ մտապահելու վրա։ ա, Երբ երեխաներին առաջադրում ենք ինչ որ բան սահմանել, կրկնօրինակել, կրկնել, թվարկել կամ նույնակ, նույնականացնել, մենք նրանց pmod pastor-են խրախուսում ենք հիշելու եւ մտապահելու մտածողության կարողությունը երկրորդ աստիճանի վրա հասկանալն է ուրեմն երբ որ խոսում ենք հասկանալու կարողությանը մենք երեխաներին առաջադրում ենք բացատրել, քննարկել, փոխադրել, ճանաչել, գտնել, նկարագրել նրանց մեջ զարգացնում ենք հասկանալու մտածողությունը երրորդ աստիճանի վրա գիրառելն է որ ավելի մի քիչ բարդ է։ Ուրեմն Բուրգի աստիճաններով բարձրանալով մենք ավելի առնչվում ենք ավելի խիտ ավելի կոմպլեքս մտածողության հետ։ Երորդի վրա՝ կիրառելն է, որ որը առաջադրվում է, երբ որ առաջադրում ենք երեխաներին ինչ որ բան կատարել, լուծել, թվարկել, թարգմանել, ծրագրել, ընտրել, նկարել, հարցադրել։ Հետո գալիս ենք չորրորդին չորրորդ փուլը - անալիզն է, evaluate, անալիզին ենթարկել։ Ուրեմն առաջա դրանքն էլ լինում համեմատել ինչ որ բան, բնութագրել, տարբերակել, փորձարկել, դերակատարել, նախագծել, հաշվարկել, եզրակացնել, ցուցադրել։ 5-րդ աստիճանի վրա քննելն է։ ա, Այս մտածողությունը զարգացնելու համար մենք երեխաներին ա, որ հրախուսում ենք հետ հայաց զննել, իրենց արարքները, իրենց գիտելիքները, կանխատեսել ինչ որ բաներ, քննարկել, բորցարկել, գնահատել, վիճաբանել եւ այլն։ Եվ ամենավերջինը վեցերորդը, որը բուրգի գագատնակետն է, ստեղծելն է ստեղծել կամ ստեղծագործել կամ, կամ եւ երբ որ խոսում ենք ստեղծելու կամ ստեղծագործելու մասին մենք նկատի ունենք արվեստի գործ ստեղծելը, նկարելը կամ, ել, կամ, եղ եղ, կամ եղ, եղ, եւ այլն։ Ամ սա էստեղ ստեղծվել, ստեղծելը կամ ստեղծագործելը խոսում է նորարարության մասին։ երեւույթներին, ինչ որ նորովի մտածելու, նորովի, նորովի պատասխաններ գտնելու մասին են խոսքը։ Ես

մանակցել, առաջնորդել, ուղղորդել, համադրել, լուծումներ գտնել։ Ամ ուրեմն ստեղծող ստեղծարարության զարգացման պայմանները, որոնց նախորդ ելույթին ավելի մանրամասն որեն եմ անդրադարձել, ամ ին ին կգրկում է վերացական եւ անալիտիկ մտածողության համադրումը։ Ուրեմն մտածողությունը կարող է վերացական լինել եւ վերացական մտածողությունը շատ հրաբուրիջ զարճալի երևույթ է, բայց եթե նրանում ապակասնում է անալիտիկ բաղադրիչը, ուրեմն այն ստեղծարար եւ նորարար համարվել չի կարող։ Նույնը եւ անալիտիկը բարձ մտածելու հնարողություն, անալիտիկ մտածողություն ունենալը դեռ չինոշանակում, որ միտքը ստեղծարարի կամ նորարար, նրան անպայման պետք է ավելացվի երևակայության վերացական մտածելու կարողությունը։ Գրքարարությունը, գրքարարությունը որպես 21-րդ դարի հմտություն, ես պիտի փորձեմ ձեզ համոզել, որ գր, գրքարարությունը կամ գիրք գրելը, ստեղծելը այնքան էլ հնա ոչ երևույթ չէ որքան էլ տարօրինակ թվա որովհետեւ մեր տեխնոլոգիաներով հագեցած ժամանակներում երբ անընդհատ խոսում ենք արհեստական գիտակցության եւ զարգացնա թվային մեթոդներով աշխատելու եւ զարգանալու մասին գր, գիրք գրելը կամ Կարթալը նույնիսկ համարվում է ինչ որ հնաոճ գործողություն, բայց ես ուզում եմ ձեզ հաmozել, որ այդպես չէ, եւ ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես այս տարբեր հմտությունները կարող են ընդգրկվել գիրք գրելու process-ի մեջ։ Եվ եւ չեմ ասում, որ սա ամենաճիշտն է, եւ չեմ ասում, որ սա միակն է, բայց parzapes մի մի երևույթ է, որը կարծում եմ բնական է մարդու համար։ մարդը ծնվել է մտածելու համար եւ մարդուն տրվել ե, եվ լեզուն, եվ է ստեղծագործելու կարողությունը եւ լեզուն եւ լեզվով արտահայտվելը կար միանշանակորեն մարդու հատկություններից մեկն են, բնական բան, մարդու հատկություններից են։ Ուրեմն, սա շատ բնականորեն բնականon ձևով մարտում մեջ հմտություններ առաջացնելու եւ ընդգրկելու միջոց է։ Ես դա պեստեմ ողակի գտնում։ Ամ ուրեմն ուզ, ուզում եմ ձեր հետ կիսվել այս մի փաստ, մի հաստը կարող ենք ասել համ ըստ համաշխարհային բանկի հետազոտության Հայաստանում տարական դրոշի բարձր դասարաններում սովորող երեխաների մոտ 35%-ը չի կարողանում ճիշտ կարդալ։ Ամ Ադրբեջանում այդ թիվը կազմում է 23.3%, Վրաստանում 13.8%, Ռուսաստանում 3.3%։ Ամ ուրեմն եթե ընթառաչվում են այս, այս այս տվյալներով մենք կարող ենք տեսնել որ մեր դ, դպրոցներում հաճախող 100 երեխայից 35-ը փաստորեն դժվարություն ունի կարդալու եւ կարդալու դժվարությունները սովորաբար ծիծեն տալիս մտածողության խնդիրներ մատնանշում են մտածողության խնդիրներ այəերехаներ, որոնք դժվարանում են կարդալ, վստահ հավար ունեն, ինչ որ մտածողության հետ կապված խնդիրներ։ Եվ ամենևին ես չեմ ասում տկարություն, բայց ուզում եմ ասել, որ կարդալը եւ մտածողությունը, որոնք lesbii լեզ, օկտագորձման կիրառման երևույթներ են, կապված են միմյանց հետ եւ անպայման փոխհարաբերության մեջ են գտնվում այսպես։ Ուրեմն, ցանկ նորից 21-րդ դարի հմտությունների, ամ, ես նենք թե ինչպես אנալիտիկ մտածողությունը, ստեղծարարությունը, համագործակցությունը, հաղորդակցությունը եւ ուսական հասունությունը կարելի է ներգրավել գիրք ստեղծելու process-ի մեջ։ Ամ, ոսում եմ նաեւ նշել, որ գրքարարություն ասելով կամ այս այս գործողությունը զույտ հայ մայրենի լեզվի եւ գրականության դասաժամերին չի վերաբերվում եւ հուսով եմ կկարողանամ ցույց տալ որ նույնը կարելի է կիրառել ցանկացած առարկա ուսուցանելիս նույնիսկ ֆիզկուլտուրա նույնիսկ մաթեմատիկա բնական գիտություններ ուրեմն հուսով եմ կարծ գլինի թե ինչու ինչպես եւ ինչու կարելի է սրանք օկտագորցել օգտագ, Ա, բոլոր առարկաների ուսուցման ժամանակ ուրեմն գրքհարարության առավելություններն են հետեւյալները՝ նայն զարգացնում է անալիտիկ եւ ստեղծագործական կարողությունները հավասարապես։ Մասնակցողական է, այսինքն երեխաները իրենք անմիջական մասնակցություն են ունենում իրենց ուսուցման process-ում ամ իմ իմաստավորում է գրքարարությունը, իմաստավորում է քաղաքացին ու գրելու եւ կարդալու աննրաժեշտությունը։ Խրախուսում է երեխայի հետաքրքրությունների եւ մտավոր կարողությունների համապատասխան զարգացումը։ Երեխային տալիս է հերըննակության իրավունք եւ զգացողություն, կոփում է ինքնահաստատունը, եւ որ մտածում ենք հուսական հասունության մասին, մենք բարզապես դասեր չենք տալիս երեխային, թե ինչպես լինել հուզականորեն հասուն, չէ։ Մենք օգտագործում ենք եւ ծիրառում ենք մի քիչ ոչներ, որոնք երեխային ոգնեն զարգ երեխայի մոտ կոգնել զարգացնելու հուզական հասունությունը։ Ուրեմն ինքնավստահությունը, երեխայի մոտ շատ կարևոր երևույթ է, որը առաջացում է մոտիվացիա, մոտիվացիան առաջացում է սովորելու հնարավորություն եւ ցանկություն, եւ երբ երեխան հաջողության է հասնում, դրա մեջ բնականորեն նա ապելի գոհ է զգում ինքնագոհություն, լավի մաստով զգացողություն։ Ուրեմն ուզում ենք նրան ընդգրկել նման գործողությունների մեջ, որոնք կոգնեն երեխային այդ առումով։ Անձեռնում է համագործակցության հնարավորություն ծնողի ուսուցչի համադասարանցիների հետ, եւ արդեն տեսանք, որ համագործակցությունը նաեւ 21 րդ դարի հմտություններից մեկն է, ինչպես նաեւ հաղորդակցությունը եւ գրքարարությունը անձեռնում է հաղորդակցելու անձնական հնարավորություններ։ Ամ եթե ոսում եմ ձեր հետ կիսվել այս մի փոքր վիդեոյն ու ոսում եմ որ պիտի չկործնեմ հնարավորությունը ձեր հետ խոսելու որտեւե՞ր խնդիրներ են առաջանում տեխնիկապես բայց փորձեմ փորձեմ կիսվել ձեզ հետ այս վիդեոն որը շատ կարճ է եւ շատ անուշիկ ինչպես տեսաք վիդեոյում փոքր տղան դիրք է գրում եւ նրա դեմքից նրա շարժումներից նրա կեցվածքից կարող են ենթադրել թե ինչքան ուրախ եւ հպարտ է երեխան իրենով, չէ՞։ Եվ առանց շատ ցույցների, առանց առանց ցանրաբեռնելու նրան, թե ինչ գրի եւ ինչպես գրի եւ ինչ անի, դա պահերը չտեսանք այստեղ, բայց դա նախապայմաններից մեկն է։ Ուրեմն երեխան ազատությունը ունի արտահայտելու, արտահայտվելու իրեն ամենահարմար միջոցով։ Եվ նկարներով պատկերազարդելով նարտը հայտնում է իր մտածողությունը եւ տարիքի հետ համեմատ տարբեր տարիքում երեխաների ոդ համապատասխանորեն ավելի on live ու են եւ, և բարթանում են նրանց հաղորդակցվելու ձեվերը որը ամենակարևորը որ գրքարարության առավելություններից մեկը իմ համար այն է, որ այն խրախուսում է մայրենի լեզվով մտածելու, արտահայտվելու, գրականության, գրականություն ստեղծելու խիստ անրաժեշտ գործընթացը։ Այսինքն ես վստահ եմ, որ կհամաձայնենք, որ մենք իսկապես ունենք սա անրաժեշտությունը։ Հաջորդ սլայդը, որ ուզում եմ ձեզ ցույց տալ, մի բարերի մի փունջ է վերྩված ժամանակակից հայերեն տպագրվող մամուլից ուրեմն տեսնու եք բարերը, որոնք օտար լեզվից հայերեն ներմուծված բարեր են։ Առանց թարգմանվելու, բարձրապես հայերեն տարերով մենք օգտագործում ենք նույն բարերը, որոնք արտահայտում են մտածողություն օտար լեզվով, չէ՞։ Ամ ես ոզում եմ ասել, որ պետք է ընդունենք, որ լեզուն արտահայտում է մտածողություն եւ մտածողությունը ինքն էլ արտահայտում է լեզուն։ Ըրանք փող կապակցված են միասին։ Երբ որ օտար լեզվից մենք ընթանում ենք բարեր եւ դառնում է մեր միջավայրի միջավայրը հագնում է նման բարերով, մենք ուզում ենք մի ռոպե կանգնել եւ մտածել, թե ծրա այս այս բարերից եւ մտքերից ավելի շատ քանիսն են մաչելի մեր կարդացողի համար այդ 35 երեխան եւ 35% երեխաները որոնք մեր դասարաններում են եթե նրանք գարթան այս բարերը դրանից քանիս է նրանք կկարողանան հասկանալ որևէ տարիքի մասինախոսքը թե քուզ ամենաբարձր դասարանում բարերը մենք ընդունում ենք, բայց պետք է հասկանանք, որ ամենակարևորը մտածողությունն է, ոչ թե պարզապես բարերը արտասանելը։ Այո, նրանք գուցե կկարտան, բայց աչոք նրանք հասկանում են եւ կարող են դեղին օգտագործել օտար լեզվից ներմուծված բարերը։ Ուրեմն հայրենով միտ կարտահայտելու համար շատ կարեւոր է որ երեխաները Ա, ունենան այդ մ, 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 մտքին մտքի համար անրաժեշտ հենքը։ Երբ որ հենքը չկա, բառը արտասանելը արդեն անիմաստ է դառնում։ Եվ ողակերացրեք, եթե երեխային տալիս եք երեխան, որ իր եր տարիքին համապատասխանող տեքստը դժվարությամբ է կարդում, եթե նրան տաք մի տեքստ կարդալու համար, որը հագեցած է օտար լեզվից ներմուծված բարերով, որոնց համար երեխան ունի մտածողության հենքը։ Մենք արդեն այդտեղ խնդիր ունենք։ Դրա համար ես կարծում եմ, որ հայերեն լեզուն զարգացնելը, հայերեն լեզվով մտածողություն զարգացնելը, մեր ամենաանրաժեշտ, ամենաառաջնային խնդիրն է ներկայդրությամբ։ Եվ ինչպես ասեցի, դա կարելի է անել ոչ միայն մայրենի դասերին, բայց դա կարելի է անել բոլոր առարքաների պայմաններում, ժամանակ, ուսուցման ժամանակ եւ, և, և, և տարբեր տարիքի երեխաների հետ։ Ուրեմն, գործարարության ընթացքի մասին խոսենք։ Ես ձեզ հետ ուզում եմ իսկել ուղակի թե ինչպես է այն անկանում իմ դասարանում, Ա, նախ ամենաառաջին բանը, որ ուզում ենք երեխաները հասկանան, ճանաչել տարբերությունը գեղարվեստական եւ ճանաչողական գրականության միջև։ Ա, issued անելու համար նրանց պետք է շատ կարթան։ Նրանց պետք են օրինակներ, նրանց պետք է գրականություն, թե գեղար, գեղարվեստական եւ թե ճանաչողական։ Եվ գույթը այսօր կենտրոնանանք հենց ճանաչողականի վրա, որտեղ գեղարվեստականին շատերը ծանոթ են, բայց ճան, ճանաչողականն է, որ ստեղծում է ավելի ստեղծում է այդ մտքի մտաոր հենքը, որի մասին ես խոսում եմ։ Ուրեմն երեխաներ շատ կարթալով ձերք են վերում այդ մտավոր հենքը, որի վրա նրանց նոր, սովորած, նոր կարթացածը կարող է ավելանալ։ Ուրեմն, են, ուզում ենք, որ գեղարվեստական եւ ճանաչողական գրականության տարբերությունները իմանան։ Երեխային տալիս ենք ընդրելու հնարավորություն։ Ի, Ինչքան շատ թեմաներին ծանոթ լինի, ինչքան շատ կոնցեպտների ծանոթ լինի, երեխան կկարողանա ավելի մեծ ընտրություն կատարել, չէ՞։ Ուրեմն ընտրում են թեմա, պլանավորում ենք, նախագծում ենք նկարներով կամ գծագրերով edge r h դուք տեսաք փոքրիկի նախադպրոցական տարիքի երեխան ինչպես է դա անում նույնը անում է նաև բարձր դպրոցի երեխան 12-րդ դասարանում եւ աշակերտը կարող է անել նույնը ամեն մեկն անում է դա իր մտավոր կարողությունների սահմաններում Նույնիսկ մեկ դասարանի մեջ երեխաները ունեն տարբեր կարողություններ եւ տարբեր զարգացման դիտա մտավոր զարգացման աստիճանների վրա են լինում եւ երբ որ առաջադրում ենք նման մի процеս նրանք ամեն մեկը սկսում են այնտեղից որտեղ իրենք են եւ մեր խնդիրը եշնի, որպես մանկավարժ ինչ խոս նրանց ամեն մեկին իր ինչ կստած կետից առաջ տանելն է։ Երբ որ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ հենց էստեղ է գաղափարը, որ որի մասին շատ եմ խոսում անգլերեն բառն եմ ասելու կներեք equity, որ հավասարություն, ոչ թե դե հավասարություն, բայց ա փաշաճ հարմար հարմարություն ստեղծելն է երեխայի համար, հարմարություն ստեղծելն է։ Նրա համար ճիշտ կանոններ, որ իր սկզբնական կետից նա կարողանա ավելի առաջ անցնել։ Եվ բարտադիր չի ամենևին, որ բոլորը ունենան հավասար միջոցներ։ Կարևոր է, որ նրանք ունենան իրենց համապատասխան միջոցները։ Ա թեման ընդրկված հետո երեխան կարող է շարադրել։ Եմ եմ ավելացնել իր մտքերը եւ մանրամասները։ Ահա հաջորդ քայլը լինում է ավելացնել համապատասխան գրական միջոցներ եւ ինչ խոսք էս ընթացքում Ա ամեն դաս սկսվում է ուսուցչի կողմից կոնկրետ մեխանիզմների ուսուսումով գրական միջոցներ ուսուսանելով։ Եթե ղարիքը կա, ուրեմն Փոքր դասը, մինի դասը, որ ասում ենք, փոքր դասը լինում է, ասենք, երբարների բնութագրության վրա։ Հաջոր դասը գուցե լինի միջավայրի բնութագրելու վրա, ինչպես նկարագրել միջավայրը։ Հաջոր դասը կարող պետք է լինի ինչպես ավելացնել խոսակցություն, դիալոգ, գրական տեքստի image այս գեթե ճանաչողական գրականությունը ինչպես ավելացնել, օրինակ՝ պիտակներ նչպես ավելացներ, նչպես ավելացներ, նչպես նկարներ, ինչպես ավելացնել նկարներ, ինչպես պիտակել նկարները, ուրեմն process-ը որ մենք զովորացնում ենք երեխաներին, բայց այս ամբողջ ընթացքում եւ նույն ժամանակ երեխաները աշխատում են եւ ստեղծում են։ Ա, Հաջորդ կայլը խմբագրելն է, որը նրանք անում են համագործակցելով միմյանց հետ ամ անգեր կերոջ հետ եւ սուսս չի հետ համատեղ, ապա հրատարակել եւ հետո քիսվել իրենց աշխատանքը։ Ու ասեմ նաե, որ այդ ընդհանուր process-ը կարող է տվել դասարանում կարող է տևել 5-ից 7 օր։ Դրանից ավել խորը չի տրվում, որովհետև երեխաները շուտով մանավանդ փոքր տարիքում նրանք շուտ կարող են զանձրանալ իրենց առաջ աշխատանքից, բայց մենք ուզում ենք ամեն ձևով օգտակար դառնալ եւ փորձել նրանց հասցնել իրենց նպատակակետին, որը կազմված, տպագրված, իրենց ձեռքով տպագրած գիրք ունենալն է սրանք օրինակներ են իմ դասարանից։ Դիտենու եք երեխաները աշխատանքի պահին, ինչպես ընդգրկված եւ աշակից ճեվով իրենք կատարում են իրենց գրքհարարության process-ը։ Ամ եւ իրար հետ կիսվում են, օգնում են միմյանց, նկարում են։ Եվ այլն։ Այս link-ը որտեղ կա եւ վիդիոն ձեր համար հաստանելի կլինի հետո, ես չեմ ուզում ուղակի խրվել դրա մեջ, բավինում եմ որ չկարողանամ դուրս գան։ Pinterest-ը երևի ծանոթ link-ը ձեր համար, այդտեղ կարող եք գտնել գրքի երիերխաների ստեղծած գրքերի տարբեր տարբեր մոդելներ։ Դրանք ուղակի օրինակներ են։ Ա, մենք ուզում ենք ցողնել երեխաներին ցույց տալ օրինակներ, բայց միևնույն ժամանակ քաջալեր ենք, որ իրենք կարողանան ստեղծել իրենց նոր մոդելները։ Գրքարարության նախապայմաններն են առաջինը, ինքնուրույնություն։ Ուրեմն, բացի դասարանի պայմաններում ողություն տալուց եւ ուսուցանելուց կոնկրետ համտություններ եւ կարողություններ, որոնք անհրաժեշտ են դի귿 գրելու process-ում, ու ուզում ենք, որ երեխան ինքնուրույն կարողանա լուծել իր խնդիրները։ Ամ եթե Գր, գեղարվեստական գրականությունը ուզում ենք, որ երեխան ինքը որոշի, թե ո՞ր կերպարը ինչպիսին է եւ ինչպե՞ս է նրանք համեմատ, մի, մի մի հետ, են նրանք համեմատվում միմյանց հետ, ընտրեն сюժեն, իրենց պատմության ինչպես է սկսվում, ինչպես է ընթանում, ինչպես է վերջանում, ու ուրեմն ուսուցիչը այդ ընտրությունների ողին շատ միջամտություն չի կարող ունենալ, չի ունենում։ Ուսուցչի դերը երեխային կոնկրետ այսինքն կոնկրետ համտություններ սովորացնելն է որ անհրաժեշտ պետք է լինի գործը ավարտին ինչպես աստացի հասցնելու համար բայց մնացած բոլոր ընդրյուն կամ խնդիրները երախան լծում է ին, ինքնուրույն նույնիսկ օրինակ բարերի տեղ ուղագրությունը եթե սխալներ են կատարվում ուղ, ուղագրության մեջ գիրք գրելու process-ը ժամանակը չէ որ ուսուցիչը ուղի նրա ողագրությունը դա ուսուցումը պետք է լինի դրանից առաջ բայց այդ process-ը գիրք գրելը ուզում ենք որ լինի երեխայի անձնական տերitorիան, այրա ան, ան, անձնական աշխատանքը ownership ու զու միゃյցել աշխատանքը շնորհակալություն Ամ ընտրությունը շատ կարևոր է, ինչպես արդեն ասեցի, երբ անընտրում է ամեն ինչ, նույնիսկ իր եթե ուզում է մատիտ գնել կամ գրիչով գրել, եթե ուզում է գුණավոր թղթի վրա գրել, թող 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 այլ թողavor թղթի վրա գրել, թե առանց թողերի, ասենք բոլորը այսինքն ուսուցիչը կարող է պայմաններ ստեղծել, եթե, եթե ես դասավանդում եմ եգրոր դասարան եւ իմ երեխաները պետք է սովորեն ուղիղ գծի վրա գրել ուրեմն ես նրանց տրամադրում եմ ուղիղ գծավոր թուղթը որ առանց իմ միջամտության արդեն ստիպում ե նրանց տողի վրա գրել կողնակի ձևով հհ համապատասխանություն այսինքն պետք է լինի համապատասխանություն առաջադրանքի եւ երեխաների մտավոր եւ զարգացածության աստիճանի հետ։ Ինչպես արդեն նշեցի, նույն դասարանում մենք ունենք երեխաներ տարբեր հնարավորություններով։ Ուրեմն ամեն երեխա ինքը ինք արտահայտում է իր հնարավորությունները աշխատանքի ժամանակ։ Երկրորդ դասարանում մեր միջավայրում, օրինակ, չափորոշիչ կա, որ երեխա երկրորդ դասարանի երեխան պետք է կարողանա գրի գոնե 7 տողանոց պարագրաֆ, այո, տարվա սկզբին, առաջի շփաթները, օրինակ, երբ երեխաները գալիս են դպրոց, հանդարարություն է տրվում եւ նրանք ամեն մեկը սկսում են տարբեր տեղից, երեխան կարող է գրել մեկ տող նախադասություն, երեխա ելքա որ գրում է 5 եւ ավելի նախադասություններ։ Ուրեմն համապատասխանությունը սրա մեջ է մենք վերցնում ենք օրինակը եւ հաջորդ գիրքը երբ որ նա գրում է, համեմատում ենք նախորդի հետ եւ ելնելով այդ համեմատություններից որոշում ենք թե հաջորդ քայլը ինչ պետք է լինի, ինչպիսի փոքր դասեր պիտի տանք, որպեսզի երեխան կարողանա սովորի դրանք եւ ընդգրկի իր աշխատանքի մեջ եւ դա ծույց տա սա ոչ մրցակցային գործընթաց է։ Ուրեմն գիրքը գրում ենք ոչ թե տեսնելու համար, թե ով կարող է ստեղծել ամենալավ ստեղծագործությունը կամ ամենալավ գիրքը։ Ուրեմն երեխաները պետք է սա հասկանան եւ ոչ թե դերն է հասկացնելու համար, որ այստեղ մրցակցություն չկա, միայն մրցակցությունը անել ամենահնարավորը։ Ամեն մեկը ստանում ենք մեր ամենահնարավորը։ Եվ երբ որ վերջացնում ենք դրանք, մենք բոլորիս էլ հաղթող ենք դուրս գալիս, ուրեմն ոչ մրցակցությանը, այո հաղթանակին։ Ուզում ենք ամ այնպես անել, որ բոլոր երեխաներն էլ հաջողության զգացողություն ունենան։ Արելեմ ես իմ ամենա հնարավորը եւ գոհ եմ իմ աշխատանքից։ Հաջորդ անգամ կանեմ ավելի լավը։ Ուզում ենք այս նրանց միտքը այդպես ընթանա а շատ անրաժեշտ է կարթալը ինչպես արդեն ասացի, ուզում ենք ունենալ տարբեր գնակ գրականության օրինակներ, երեխաները կարող են կարթալ ինքնուրույն, կարող են կարթալ տատիկի, papiki, ընտանիքի բոլոր անդամների հետ, ուզում ենք նրանք կարթան նաև իրենց խաղի ժամանակ, ուզում ենք նաև նրանք կարթան սովորելու, վարպետներից սովորելու համար և որպես ուսուցիչ ես ընտրում եմ հատուկ գրքեր, որոնք ունեն օրինակներ, որոնցով ես կարող եմ ցկսվել նրանց այդ օրինակներ այն հմտությունների վերաբերյալ, որոնք ոսում եմ, որ երեխաները սովորեն օգտագործեն իրենց աշխատանքի մեջ։ Կար탈, կար탈, կար탈։ Համագործակցությունը, որ ուրեմն տեսանք թե ինչպես אנալիտիկ եւ ստեղծագործական մտածողությունը մենք կարող ենք ընդգրկել այս պրոցեսում այո Ամ նայ հիմա խոսենք համագործակցության մասին, երեխաները ինչպես կարող են համագործակցել։ Նրանք համագործակցում են այս ընթացքի բոլոր փուլերում, նախքան սկսելը, աշխատանքը ստեղծելը, ժամանակին տալիս եւ հնարավորություն մտքափոխանակության համար եւ թեմաների քննարկում, երբ որ երեխաները դժվարանում են ինչ որ թեմա ընտրել, նրանք կարող են քննարկել տարբեր թեմաներ եւ ուսուցչի հետ եւ իրենց համադասարանցիների հետ եւ ի վերջո կգան որոշման։ Համագործակցումը նաեւ ընթացքում կիսվելով, բացատրելով, խորհուրդ տալով միա միմյանց։ Ամ շատ հաճախ և, դա նախքան աշխատանքը սկսելը, կս այսինքն նախքան օրվա աշխատանքը սկսելը գրելու գarele lun անցնելու առաջ երեխան գուցե գ까 խնդրի, որ ինքը ուզում է ինչ-որ բանկ իսվել, կամ ինչ-որ բան ինչ-որ բան ինքը ուզում է անպայման իսվել ու եւ բացատրել, որ որովհետեւ ողքեորված է, որ որովհետեւ ինչ-որ բան հայտնաբերել է եւ ինքը ուզում է գից իսվել մեկի հետ։ Ուրեմն ստեղծում ենք միջոցներ փուկր խմբերի կամ զույգերի, որ իրեն կարողանան միասին ըստեն եւ միասին իսվեն, բացատրեն խորուրտան։ Եվ ինչ խոսք ավարտին համագործակցում ենք տոնելով բոլորի հաջողությունը։ Եվ տո, տոնելը կարող է լինել շատ հասարակ դասարանի պայմաններում ընդամենը միմյանց ղրկերը կարդալով, եւ որ արդեն բոլորը վերջացրել են եւ մեծ ոգևորությամբ երախարեր ուզում են իրենց ղրկերը quisել մեկ ուրիշի հետ։ Ուրեմն նրանք կարող են quisվել միասին կամ կարող է լինել շատ ֆորմալ ձևով ձնորներին հնավիրելով նրանք կարող են աիցելել ուրիշ դասարաններ փոքր դասարան ավելացած դասարանի երեխաների համար կartan իրենց գրքերը անել դա թե դասի ժամանակ եւ թե ընթմիջումների ժամանակ համագործակցում են նաեւ անկերովի գիրք գրելու մեջ այս սրանք օրինակներ են օրինակ այս երկու աշակերտների դեյվիդի եւ կայլերի աշխատանքն է ես դրամադրել եմ իրենց աղուսիակները Google-ի տաքսի միջոցով եւ նրանք ուտրել էին շնածկերը։ Նրանք ուզում էին անպայման զովորել եւ գիսվել շնածկերի մասին, այո, այս երկու կողմերը դրամադրված են տարբեր աշակերտների, սա Դավիթին է, Դեյվիդին է, սա Կայլարին է։ Ուրեմն նրանք նախ եւ առաջ հանդնարություններ որ կարթան, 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 շատ գրքեր, տարբեր տեսակի գրքեր Շնաձկերի մասին։ Հետո եկան այս աղույսիակին եւ ամեն մեկը իր կողմում լրացրեց հնարավորին չափ շատ փաստեր, որ նրանց հետաքրքրել է եւ սովորել են կարթածած տեքստերից։ Ահետո իրենք հանդար իրենց առաջադրություններ, որ համեմատեն իրենց ընտրած փաստերը մեկը մյուսի հետ, իր կartan միմյանց ընտրած փաստերը եւ ընտրեն 7-ը, որոնց որոնք, որոնք որոնց վրա իրենք համաձայնում են եւ ուզում են անպայման ընդգրկել իրենց գրքի մեջ։ Ամ ուրեմն անելուց հետո եր, նրանք բաժանեցին աշխատանքը։ David-ը որոշից, որ ինքը ուզում է գրել, եւ Kyle-ը որոշից, որ ինքը ուզում է նկարազartել։ Այ եւ անցան գործի, ուրեմն edge-ը, edge-ը, այստեղ թվերը նշան այստեղ թվերը նշում են edge-ը, առաջի edge-ի վրա գրում ենք սա, նկարում ենք սա երկրորդ edge-ի վրա գրում ենք սա, նկարում ենք սա, երրորդ edge-ի վրա գրում ենք սա, նկարում ենք սա, որը պետք է համապատասխանի իրենց ընդր, նախ, նախնական աշխատանքին։ Եվ պարտադիր չէ, որ բոլոր ամեն աշխատանք վերջանա տպագրված գրքով։ Երեխաները այս տրանով էլ վերջացրեցին իրենց աշխատանքը։ Ա, Հետո անցան մեկ ուրիշ թեմայի։ Երբ որ կգա տպագրելու կամ կամ հրատարակելու պահը, նրանք կարող են ընտրել սա կամ մեկ ուրիշ գիրք, որ ուզում են վերջնական տես գրքի տեսք տալ դրան։ Լավ։ Ես փորձեմ ձեզ հետ quisվել մեկ ուրիշ երեխայի աշխատանքով, ուղղակի ցույց տալու համար թե ինչպես սկսվեց նա, նախագծի օրինակը, օրինակ, ինչպես ինքը նախագծեց իր գրքի գրքաշարը, հա կոչում են գրքաշար, որովհետև երկրորդ դասարան նրանք սովորում էին գրել գրքերի շարք, որը ունենան նույն Ձեր բարները, բայց երկերկ եր, եր, ամեն գրքի մեջ Ձեր բարները անցնում են տարբեր փորձությունների միջով։ Իրենք ընտրում են թեման եւ այս թեման կոնկրետ անգերություններ փորձեմ գիսվել դրանով։ Սեվทานակով գրված է երեխայի գրածն Դար են։ Դարмиլների թարգմանություններն են, ինչ կետեր են ներկրկված այստեղ։ Եվ կտեսնեք, որ կան նաև իմ կողմից արված նշումներ եւ ճշտումներ։ Ուրեմն դե այս գրքաշարը, վերնագիրը ընտրել է երեխան, կախարդական զողիկը։ Ա կերպարները գրված են այստեղ՝ երկու աղջիկներ՝ Լուսին եւ Աշլին որոշել է տեղավայրը, որը կլինի աշլիեթոնը։ Եվ խնդիրը, ի՞նչ խնդիր ունեն կերպարները այս այս գրքի մեջ, աշլին երկախարդական զողիկով փոխրածնում է լուսին։ Ինքն է որոշել այսպես։ Մեծ դամձես հաջորդը՝ տարիքի համեմատ ուրեմն ուզում ենք #ել երեխայի աշխատանքը եւ դրա համար դรามադրում եմ նրանց արդեն նախագծված գրքի էջեր, նախապատրաստված գրքի էջեր կարող է լինել 3-ից ոչ ավելի 4-ը, 5-ը, 7-ը, եթե ուզում են ավելացնում են ավելին։ Սա ստիպում է երեխային հիշել, որ ինքը ուզում է անել նախագծել նախնկարներով, հետո ավելացնել նախադասությունները հետո հետ գալ նորից առաջի էջից միջև վերջը նախագծում ենք նախորոք հետևելով պլանին հետո նորից գալիս են ներթերցում է երկրորդ անգամ, երրորդ անգամ եւ անում է ավելացումներ ուրեմն սա նորից կողմնակից ձեwoł կողնակի օրեն երեխային հոշում է ինչ պետք է արվի եւ ինչպես ծույցամձես վերջնական աշխատանքը պատմությունը որ գրեց այս աղջիկը Էշլիի եւ Լյուսիի մասին։ եւ ինչ խոսք նորից վերջնական տեստը գրածի երեխան է որոշում։ Կա, կարող է անել թե համակարգչի վրա եւ թե կարող է անել ձեռագիր։ Հաջորդ հստությունն է, որ հաղորթակցուներ, ուրեմն տեսնենք թե ինչ ձևերով կարող են երեխաները հաղորթակցվել գրքարարության ընթացքում։ Մենք ուզում ենք, որ նրանք կարողանան հաղորթակցվել խոսելով, լսելով, անկաշկանդ արտահայտելով, այն կարող է լինել բանավոր, գրավոր եւ պատկերավոր։ Ահա օրինակներ վերջացած գրքերից սրանք ձերքով պատրաստված գրքեր են եւ երեխային տերվում է թե ստեղծագործական հնարավորություն եւ ինչ խոսք գրելով արտահայտվելու, ապա key value հնարավորություն։ եւ ինչպես նշեցին ախորթ սահիկներում կան edge-ը, եթե փնտրեք հետո <b>be vera</b> եւ տարբեր տեղեր կգտնեք շատ-շատ տարբեր գրքի օրինակներ, որոնք երեխաները կարող են ընտրել, որը որ հարմար են գտնում իրենց տեքստին, իրենց տեքստի համար։ Ամ հավական, սա նաեւ մի հավ համագործակցության մեկ ուրիշ օրինակ է 2019-20 թվականին, երբ որ մենք անցանք covid covid պատճառով անցանք համացանցային ուսում ուսումնառության, հեռավար ուսումնառություն հնարավորությունը ճանեցանք դասարանում վերջացնելու էր աշխատանքը ուրեմն երեխաները հանդարարություն ստացան կազմակերպելու հավաքածու։ Ուրեմն փոխանակ անհատական գրքեր գրելու այս հավաքածուի մեջ ընդգրկվեցին բոլորի աշխատանքները։ Ամեն երեխային տրամադրվեց երկու էջ գրքի մեջ, մեկը նկարազարդելու եւ մեկը գրելու համար Ա, ես իմ մասնակցությունը նույնպես ունեցա, որտեղ ուզում եմ դասարանին մաստ կազմել, ուրեմն կազմ նկա շապիկի կազմն արել եմ ես, նվիրատվության edge-ը, որ երեխաները իրենք որոշեցին, որ դիրքը ուզում է այս հավաքածուն ուզում են նվիրել COVID-ի ժամանակ իրենց հոգտարած ծնողներին եւ բուժաշխատողներին, ուրեմն կազմեցինք այս edge-ը և ամեն մեկը ունի իր գրությունը երկու edge-ի վրա։ Դա համագործակցության օրինակ է եւ նույնպես հաղորդակցվելու ամեն երեխա ունեցավ իր օրինակ երկը այդ տարուսմնական տարի։ Հաղորդակցվելու նկարներ, օրինակներ իմ դասարանից, աշակերտներս են, որոնք ինչպես ասացի, կարող է լինել ֆորմալ ձևով եւ կունենanak հյուրեր և գնա նախապատրաստեն երեխաները դրա համար նրանք կարող են կիսվել միմյանց մի հետ, շատ մեծ հետաքրքությամբ կարդում են իրար իրենց ընկերների աշխատանքները, քննադատում են, նշումներ են անում, կարողանում են լսել եւ կիսվել խոսքով գրելով բանավոր եւ գրավոր։ Իսկ քանը։ Անչափ շնորհակալ ենք հետաքրքրաշարժ Եվ սոցիալ ծառայության հատընտացի համար, դասախոսության համար, բավականին հետաքրքիր էր, պատկերավոր, գունավոր ու հետաքրքիր։ Ամենից այնքան պատկերավոր ու հետաքրքիր էր, դուք ամենից այնքան գեղեցիկ ցույց տվեցիք, կարծես ուղղակի հարցեր տալուտեղ չմնաց մարդկ թվակի հյացած են, շատ գեղեցիկ աշխատանք էր։ Շատ շնորհակալ եմ ձեզ, բոլորիդ լավ օր եմ մաղթում ը կտեսնում ենք մեր հաջորդ դասախոսության սիրելի մասնակիցներ Մարինե Խաչատուրնեի մեզ հետ շատ հաճելի էր ձեզ է ճանաչանալ եւ ձեզ լսել։ Ես ուղղակի մի ավերջնական խոսք եմ ուզում ասել եւ ինքս շատ շնորհակալ եմ ձեր մասնակցության համար եւ ուզում եմ շատ եմ ուզում ձեզ հրախուսել, փորձելու համար այս միջոցը, որով հետեւ իսկապես ես հավատացած եմ, որ սրա կարիքը մենք շատ ունենք եւ իսկապես հնարավոր է հնարավոր է սա անել եւ հայրենով մեր երեխաների մոտ զարգացնել մտածողությունը եւ գրելու արտահայտվելու կարողությունը